Շատ լավ, բժիշկ, իսկ ասեմ, որոնք են հատ հետևանքները կամ ինչ հիվանդությունների, ինչ հիվանդություններ են, որ կարող են լինել եւ ուղեկցվել հենց ճարպակալման, որովհետեւ մենք անընդհատ խոսում ենք, բայց շատ մենք խոսում ենք արտաքինի մասին, նկատի ունենք, շատ դեպքերում սրանք լուրջ հիվանդություններ են, որոնք ուղղակի հենց առողջությունը պահպանելու, կյանքի եւ կյանքի որակը պահպանելու համար անհրաժեշտություն կա միջամտել եւ այդ ճարպակալումը ինչ որ դեմնառնել, հա? Այո, շատ ճիշտ եք ասում, որ ճարպակալումը, եթե մենք միայն դիտարկենք որպես ավելոր ճարպային շերտի առկայություն մեր օրգանիզմում, դա միգուցե մեկի համար գեղեցիկ, մյուսի համար տգեղ, բայց դա հիվանդություն չէ։ Ճարպակալումը հենց հիվանդություն է իր այն բոլոր ռիսկերով, որը առաջանում է այդ պայմաններում։ Մասնավորապես պետք է նշեմ, որ սիրտանոթային համակարգի լուրջ հիվանդություններ, ինչպիսին են սրտի իշեմիկ հիվանդությունը, աթերոսկլերոզը, մետաբոլիկ համակարգի լուրջ խանգարումներ, շաքարային դիաբետը երկրորդ տիպի, լիպիդային փոխանակության կոպիտ խանգարումներ, դիսլիպիդեմիաները, հենաշարժական ապարատի խորը խանգարումներ, օսեոարտրիտների տեսքով, որոնք կարող են ընթանալ, հոդերի վնասումների ձևով կարող են ընթանալ, այսօր արդեն հստակորեն եւ ապացուցված խոսվում եւ գրվում է, որ ճարպակալման հետ են կապված նաեւ որոշ քաղցկեղներ, որոնցից օրինակ կանանց մոտ էնդոմետրիումի քաղցկեղը, կրծքագեղձի քաղցկեղը, ծվարանի քաղցկեղը, տղամարդկանց մոտ շագանակաձև գեղձի քաղցկեղը, հաստաղու քաղցկեղը, այսինքն սրանք բավականին լուրջ հիվանդություններ են, որոնք եթե մենք փորձում ենք տեսնել այս կոնտեքստում, սրանք հենց պատճառ են դառնում բավականին լուրջ մահացությունների աշխարհով մեկ։ Պետք է ասեմ, որ նշեցի իհարկե, պետք է ասեմ, որ նաև սրտամկանի եւ ուղեղի կաթվածները նույնպես, դրանք շատ հաճախ հենց զուգակցվում են ճարպակալման ճարպակալմամբ տարապող հիվանդների մոտ։ Իսկ այստեղ բժիշկ, այսինքն ճարպակալումը կարող է նշեցիք լինել քրոնիկ եւ գենետիկ, դրանից որպես հետևանք են առաջանում այս երևույթները։ Դա քրոնիկ հիվանդություն է, դա ունի նաեւ գենետիկորեն նախատրամադրող պայմաններ իհարկե, բայց ավելի քան 90% դեպքերում ճարպակալումը հետևանք է մեր սեփական սխալ վարքի։ Վարքի, այո։ Մենք խոսում ենք, որ չկան, եթե մենք հիշենք պատերազմական տարիները, հա, ճարպակալումով շատ մարդ չէր տարապում կամ համակենտրոնացման ճամբարներում, դեպես չկային ճարպակալման տարապող մարդիկ, այսինքն այստեղ, եթե մենք նայում ենք մեր առօրյան, մենք օգտվում ենք վերելակից, մենք աշխատանքի են գնում մեքենայով, մենք բոլոր չենք վարում, չենք ցանում, հա, ամբողջը մոտ է, անգամ խանութներն են մեզ շատ մոտ դարձել, մենք ալարում ենք անգամ մի փոքր հեռու գնալ ինչ-որ բան ձեռք բերելու համար, այսինքն սա ուղղակի հիվանդություն է, որը որ առաջանում է շատ էներգիա կուտակելու եւ քիչ ծախսելու արդյունքում, սրա տրամաբանությունը այս է, եւ ես բոլորին միշտ էլ ասում եմ, որ եթե դուք կարող եք անել այնպես, որ դուք ընդունեք ավելի քիչ եւ ծախսեք ավելի շատ, դուք չեք կարող ունենալ ճարպակալման խնդիր։ Բայց ամեն դեպքում, եթե արդեն կա ճարպակալման խնդիր, սա փաստորեն բուժման տարբերակներ են, նույնիսկ նշեցիք մի քանի տարբերակներ կան, ուղղակի շատ կարևոր է, որպեսզի ժամանակին դիմել։ Ի վերջո սա եւ այսինքն այսքան նշած արդեն բժշկի հիվանդությունները կանխարգելելու միջոց է, եւ նաեւ հրաշալի զգացողություն ունենալու, դուք պատկերացրեք, եթե մի քանի ամսվա ընթացքում մեկ մեթոդով, որը ոչ վիրահատական, նշեց դոկտոր Լևոն Գրիգորյանը, եթե այս մեկ մեթոդով հնարավոր է 50-60 կիլո քաշից ազատվել, սա արդեն իսկապես արագ կյանքում կարող են փոփոխություններ, հրաշքներ իրականում տեղի ունենալ։ Ես ուզում եմ մեթոդներից մեկի մասին խոսել, որի մասին թվում է ամեն ինչ գիտենք, բայց այդպես էլ շատ ըստեյության չգիտենք, լիպոսակցիայի մասին է։ Խոսքը սա ճարպային, հա, գոգնոցի հեռացումը։ Բուժման մեթոդ է սա, թե սա ուղղակի մեխանիկական ինչ-որ։ Չէ, դա թյուր կարծիք է, որ լիպոսակցիան կամ ճարպային գոգնոցի հեռացումը
ճարպակալման բուժման մեթոդ է, իրականում ոչ։ Մեթոդ չի սա։ Դա ճարպակալման բուժման մեթոդ չէ, դա դրանք մարմնի կոնտուրները, եզրագծերը կամ այսպես կոչված շտկելու ուղված մեթոդներ են և ոչ ճարպակալման դեմ պայքարելու։ Դրա համար բոլոր այն հանձինք, ովքեր տարապում են ճարպակալման և դիմում են լիպոսակցիայի կամ դիմում են ճարպային գոգնոցի հեռացման և դա իրենց մտքում պահում են որպես ճարպակալման հենց դեմ ուղված մեթոդ, շատ կար ժամանակ հետո ուղակի հիաստապություն են ապրում, ոյտև դա կարելի է կատարել միայն այն ժամանակ, երբ որ գլոբալ առումով լուծված է ճարպակալման խնդիրը, իսկ ճարպակալման խնդիրը գլոբալ առումով կարելի է լուծել վիրահատական ճարպակալման դեմ ուղված վիրահատությունների կամ ոչ վիրահատական մեթոդների միջոցով։ Դոկտոր, ճարպակալման վիրաբույժ, հենց այդպես եք նաև ներկայացնում ձեզ, փաստորեն մեթոդներ կան նորից վիրահատական, վիրաբուժական և ոչ վիրաբուժական, որոնք որ ուղված են ճարպակալման բուժմանը։ Այո։ Որը դրանցից կառանձնացնեք, որն եք ավելի, գուցե ինչ-որ դեպքերում, հա, ըստ ցուցումների, որը ավելի արդյունավետ, որը ավելի շատ մարդկանց խմբի համար, հա, արդյունավետ կհամարեք դու։ Իմ մոտեցումը հետևյալն է, մեթոդները իրականում շատ տարբեր են, սկսած քիչ ագրեսիվ և վերջացրած խիստ ագրեսիվ մեթոդներով։ Այստեղ ցանկացած հիվանդի, ցանկացած մարդու պարագայում մեթոդի ընտրությունը հենց կատարվում է ելնելով այն բոլոր պատկերացումների վրա, որը որ մարդը կարողանում է ունենալ մեր հետզրույցից հետո։ Այսինքն հիմնականաբար դրանք վիրաբուժական գործողություններ են, որոնք կատարվում են հիմնականում ստամոքսի և աղիների վրա և որոնք այս կամ այն չափով փոխում են մարդու կյանքի բնույթը։ Մենք միշտ սկսում ենք ավելի քիչ փոխող, ավելի քիչ չակերտավոր ասենք, հա, վնասող մեթոդներից և այն մեթոդներից, որոնք էլ ավելի մեզ դարձելիություն ունեն։ Որովհետև ինչքան կոշտ են մեթոդները, այնքան հավանական բարդությունները նույնպես, սպասելի բարդությունները նույնպես մեծ են և հիվանդը մարդը պետք է պատրաստ լինի դրանց դիմակայելու և դրանց դեմ պայքարելու։ Ինչ վերաբերում է իմ նախընտրությունների, եթե խոսքը գնում է վիրահատական մեթոդների մասին, այս դեպքում պետք է ասեմ դա առաջինը ստամոքսի ծալքավորում, ստամոքսի երկայնակի մասնահատում և ստամոքսը շրջանցող այսպես կոչված բայպաս վիրահատությունները։ Բայպաս վիրահատությունները հետևից հիմա փորձեմ գամ, եթե փորձենք նկարագրենք մեթոդների իմաստը, որպեսի մեր հանդիսատեսին ավելի հասկանալի լինի։ Տեսեք, առաջինի դեպքում, եթե ասում ենք ծալքավորում, դա ուղակիորեն ստամոքսի ներքին ծավալը փոքրացնող վիրահատություն է։ Այսինքն, եթե մարդը մինչև վիրահատությունը ստամոքսը լցնելու համար օգտագործում էր 1 լիտր ծավալով սնունդ, ծալքավորումից հետո այդ ծավալը նվազում է, հասնում է մոտավորապես 300 միլիլիտրի։ Եվ սա, ինչպես ասում են, մշտական, արդեն այդքան է դարձել։ Այդքան է չէ, այս վիրահատությունը դարձելի վիրահատությունը, մենք ցանկացած պահի կարող ենք այդ ծալքավորված հատվածը բացել և ստամոքսը նորից կդառնա։ Հա, բայց եթե ասենք չբացենք, ոչինչ չի լինի, այո, և դա մնում է հիվանդի հետ այդպես ծալքավորված ստամոքսով հիվանդը։ Երկրորդը, որը որ ստամոքսի երկայնակի մասնահատումն է, կամ այսպես կոչված սլիվ գաստրեկտոմիան, այս դեպքում մենք ստամոքսից ուղակի թողնում ենք 1 բանանի, պատկերավոր ասած, բանանի չափ 1 խողովակաձև հատված, կամ աղիքանման 1 փոքր հատված և հեռացնում ենք ողջ մնացած հատվածը։ Առավելությունը մեթոդի, բացի այն, որ ինքը ծավալային առումով փոքրացնում է ստամոքսը, նաև այն է, որ այստեղ հեռացվում է նաև մեր մոտ սովի համար պատասխանատու հորմոնի արտադրության զոնը։ Բայց վտանգավոր չի է դեպքում սա։ Հորմոնը միայն այս հատվածում չի արտադրվում, բայց առավելապես գործում է նաև արտադրվում է այս հատվածում և սրա հեռացումը ուղղակիորեն
նաև ուղեղային մակարդակով մարդու մոտ թույլ է տալիս նվազեցնել այն սովի զգացողությունը, ուտելու այն պահանջարկը, որը մինչև այդ կար։ Դրա համար այս երկրորդ վիրահատությունը մի փոքր ավելի ագրեսիվ է, բայց ավելի արդյունավետ է։ Հաջորդ վիրահատությունները արդեն, որոնք գալիս են շրջանցող վիրահատություններ, դրանք արդեն ուղված են մի կողմից ծավալի նվազեցմանը, իսկ մյուս կողմից արդեն իսկ ընդունված ծավալի մարսման և յուրացման նվազեցմանը, եթե փորձենք ժողովրդական լեզվով ասել, այդ վիրահատությունների կատարման դեպքում մարդը ոնց ուտում է, այնպես էլ մարդուց հեռանում է սննդային կալորիաները։ Այսպես նաև աղիքային։ Այո, այստեղ կարճացվում է նաև այդ հյուրացման զոնան և կալորիաները ուղղակիորեն մի կողմից չեն մարսվում, որովհետև կարճացվում է նաև մարսողական զոնան։ Մյուս կողմից անգամ մարսվելու պարագայում շատ քիչ են հյուրացվում։ Տրամաբանությունը նույնպես մեկն է, մենք պետք է ստեղծենք հնարավորինս լավ պայմաններ քիչ կալորիաներ ընդունելու, թե դա ինչ եղանակով մենք դրանքը հասնենք, արդեն ամեն յուրաքանչյուր հիվանդի մոտ պետք է քննարկել և պետք է հենց ընտրել այն ընդունելի տարբերակը, որը որի համար կգանք ընդհանուր հայտարել, իհարկե բշկական ցուցումների սահմաններում։ Այո, ցուցումները, իսկ շատ են։ Այնպես չէ, որ մեկը եկավ, ասեց, ես եմ ուզում և վերջ, մենք է տանք։ Այսինքն մեթոդները կարելի է ներկայացնել, բայց ամեն դեպքում որոշակի հետազոտություններից հետո դուք եք առաջարկում, թե որ մեթոդը կարելի է։ Այսինքն սա նշանակում է, սա հրաշալի միջոց է փաստորեն լուծելու խնդիրներ, որոնք տարին, որոնցով տասնամյակներով մարդիկ տարապում են։ Մենք միայն խոսում ենք կամ մենք առիթ ենք ունենում եթերում իսկապես խոսելու անդրադառնալու Արտակինի հետ կապված, որը նորից շատ հոգեկան ու հոգեբանական պրոբլեմների հիմք է տալիս, բայց ի վերջո իսկապես և շատ հիվանդությունների և լուրջ ամբողջ կյանքի որակը։ Իրականում նման մարդիկ վիրահատություններից հետո և այդ արդյունքի տեսնելուց հետո իրենք վերափոխվում են և դա հենց իրենց խոսքերն է, որ երջանկանում են այդ մարդիկ և շատ ժամանակ կյանքի իմաստը կորցրած մարդիկ նոր իմաստ են տեսնում կյանքի մեջ և այդ կյանքը կապում են հենց իրենց Արտակինի հետ, ոտև դա երկրորդային տեղ ամեն դեպքում չունի։ Եթե առողջական խնդիրը կողք ենք դնում, պետք է ասեմ, որ հոգևոր առողջությունը, որը որ մասնավորապես պայմանավորված է հենց նրանով, որ մարդը իրեն տեսնելիս ինքը հաճույք է ստանում, կամ մարդուն նայելիս, երբ որ մեկը զբոսնում է, չի տեսնում այն կողքի հարցականով հայացքները, դա երջանկություն է պատճառում մարդկանց իրականը։ Իսկապես հրաշալի է, շատ հետաքրքիր մասնագիտություն ունեք, բժիշկ, այսպես ընդհանուր լապարոսկոպիկ վիրաբույժ, բայց ճարպակալման վիրաբույժ արդեն նշանակում է, որ իսկապես մարդկանց երջանկություն պարգևող, այսթեցիկ վիրաբույժության նման է։ Այո, դա այսթեցիկ վիրաբույժությունը տեղ ունի, գործ ունի անելու միայն մեր միջամտությունից հետո, ես ուզում եմ դաշեշտեմ, որ մեր հիվանդները և մեր կոլեգաները կարծում եմ նրանք գիտեն իհարկե այդ մասին, բայց էսթետիկ վիրաբուժությունը ճարպակալման, բուժման, պարագայում գործ ունի անելու միայն ճարպակալման վիրաբուժի գործողությունը վերջացնելուց հետո։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ դոկտոր, մենք շատ կարճ դաթար ունենք, որից հետո կվերադառնանք։